Բարևձեզ, ինչպես եք խոստացել էինք, շարունակում ենք հտրականության վերաբերյալ մեր հաղորդումների շարքը, եւ այսօրվա մեր հյուրն է Հելսինկյան ասամբլեայի Վանաձորի գրասենյակ ղեկավար Արտուր Սակունցը։ Շատ շնորհակալ եմ հրավերը ընդունելու համար, պարոն Սակունց։ Մենք մեր բոլոր հյուրերի հետ խոսում ենք կարևորագույն խնդիրներից մեկի մասին՝ հտրականությունը։ Արդեն իսկ պարզել ենք, որ հտրականության պատկերացումներից, հիմնական պատկերացումներից դուրս նաև այլ տիպի հտրականություններ կան, հա, կարծես թե Հայաստանում կարծրացած տիպ այդպիսի տեսակետ կա, որ հիմնական հտրականություն ասելիս հասկանում են երկու խմբեր՝ դա կրոնական փոքրամասնություններն եւ սեռական փոքրամասնությունները, բայց փորձը եւ մասնագետների տեսակետները ցույց տվեցին, որ բավականին մեծ, շատ մեծ, գրեթե չկա այդպիսի ոլորտ, որտեղ որ չկա հտրականություն։ Պետք է խնդրեմ միասին փորձենք այս անգամ նորից ձեզ հետ արդեն խոսել։ Առհասարակ ինչ տիպի հտրական, ինչ է հտրականությունը, ինչ տիպի հտրականություններ եք հանդիպել դուք, եւ իթերես փորձենք լուծումները գտնել, հա, հտրականությունը վերացնելու կամ գոնե նվազեցնելու, հա, հնարավորինս նվազացնելու համար։ Այն ու ձևակերպում եք հտրականության թեմայով, արդեն երևի թե իմ մոտ մի փոքր հարց առաջացավ, այլ երևի թե մենք հտրականության դրսևորումների մասին ավելի շատ, որովհետև հտրականության դրսևորումները իրապես ցավոք սրտի բավական ինքը մշակույթի առումով, մտածելակերպի առումով, գործելակերպի առումով, որոշումների կայացման առումով, ընդհանուր օրենսդրության մակարդակով ինքը գիտակցված թե չգիտակցված արտահայտվում է, եւ դա իրապես կարելի է այսպես մի ձևակերպում տալ, որ տվյալ երկրում, տվյալ պետությունում, հասարակության մեջ մարդու իրավունքների նկատմամբ վերաբերմունքը առաջերտին իհարկե իշխանության կողմից կարելի է գնահատել, թե ինչքանով է նա հակախտրական, այսինքն ինչքանով է իր կողմից ընդունվող որոշումներում կամ արտահայտություններում կամ գործողություններում հաշվի առնում, թե արդյոք այդ ամենը կարող է հանգեցնել խտրական վերաբերմունքի այս կամ այն խմբերի նկատմամբ, կամ այս կամ այն խմբերի ներկայացուցիչների ավելի ճիշտ նկատմամբ, որովհետև այս սայլ հետարխիստ տերմին է, երբ որ խմբերի մասին ենք խոսում, ապա կարծես թե վերանում ենք մարդու իրավունքի հասկացողությունից, իսկ իրապես խմբերը ձևավորում են այս կամ այն հատկանիշ ունեցող մարդկանց ինչ-որ միավորման կամ միավորված ընկալման տեսակից, եթե նույնիսկ նրանք միավորված չեն։ Եվ այդ առումով իհարկե բացի կրոնական ըստ կրոնական հատկանիշի, իդեպ նաև դա էլ նշենք, ոչ առաքելական եկեղեցու ուղղությունների նկատմամբ, համատած առաքելական եկեղեցու, նաև նույն տարբեր ոչ առաքելական կրոնական ուղությունների ներկայացուցիչների միջև, դա էլ առանձին երկրորդական այսպես կոչված դրսևորումներին, ըստ սեռային պատկանելության կամ սեռական կողմնորոշման նույնպես կան դրսևորումներ։ Շատ հետաքրքիր է, ես ձեզ ասեմ, որ նույնիսկ կրոնական կազմակերպություններ ունեն հտրական վերաբերմունք սեռական կողմնորոշման անձանց նկատմամբ, որ ինքը ենթարկվում է հտրականության, այո, երբ որ ինքը հանդիսանում է ներկայացուցիչ կրոնական խմբի ներկայացուցիչը հտրական վերաբերմունքի զոհ է դա հանդիսանում, կամ ինքը ընկալում է եւ տեսնում է, թե ինչպիսին են հտրական վերաբերմունքի հետևանքները, զարմանալիորեն կարծես թե դա չի ընկալում, որ դա հենց հտրական վերաբերմունքի հետևանք է, հա, կարծես թե հատուկ կանխամտածված ինչ-որ առավելություն կամ առավելություն զրկելու այդ հետևանքներին, եւ նույնը չի պատկերացնում, որ այդ հտրական վերաբերմունքը կապ չունի, թե որ անձի նկատմամբ կլինի, որ ինքը իրապես արատավոր է իր բովանդակության տեսակետից։ Ես կարող եմ ձեզ հտրականության դրսևորման տարբեր ձևերը, որոնք մեր պատմության ընթացքում եղել են, մենք դրա մասին ասեմ, ասենք թե առաջինը ըստ քաղաքական հայացքների, շատ պարզ է, ասենք թե երբ որ երկար ժամանակ ավտորիտար կառավարման համակարգի պայմաններում իշխանության դիրքորոշումներից այլ դիրքորոշում կամ քննադատական դիրքորոշում ունեցողները պետական ծառայությունը տեղ չունեին, շատ պարզ է, եւ բնականաբար
նույնիսկ չնայած քաղաքացիական ծառայության ինստիտուտը մտցրեցին, ներդրեցին համայնքային ծառայությանը, բայց պարզ էր, որ քաղաքական հայացքների, ասենք ընդդիմադիրները, տեղ չունեին պետական կառավարման ապարատում։ Ես մի դեպքի շեցի մեր մոտ էր, դա, երբ որ 2008 թվականի մարտի 1-ին Մարսպետարանի աշխատակիցը, որոնք պայմանագրային աշխատողին, ազատեցին աշխատանքից զուտ այդ ընդդիմադիր իր դիրքորոշման համար, այնուհետև դատական հատյաններով դա վերականգնվեց, որովհետև իրապես դա հետաքրքիր եզակի դեպքերից մեկն էր, որ արձանագրվեց այս քաղաքական հայացքների աշխատանքային իրավունքի խախտման փաստը, բայց երբ որ դատարանի որոշումը պետք է կատարվեր, այսինքն մարդը վերականգնվեր աշխատանքի, նույնպես հաստիկն էին վերացրել։ Նա փոծումը կթել էին ամեն դեպքում։ Ահա, ըստ սոցիալական ցակման։ Սոցիալական ցակման, գիտենք, աղքա կամ սոցիալապես անապահով խավի երեխաների եւ սոցիալապես ապահովների, եւ դա ամենացայտուն դրսեւորումն է, եւ որ առավել դրա մասին մենք շատ ենք խոսում, բայց 2016 թվականի ապրիլյան պատերազմական գործողության ժամանակ բացահայտվեց, երբ որ մահացածները առաջի գծում գտնվողների մեջ բոլորը սոցիալապես անապահով խավի ներկայացուցիչներ էին, ակնհայտ է, որ այստեղ խտրական վերաբերմունք կար, որտեղ առաջնագծում չգիտես ինչու շատ զարմանալի օրինաչափությամբ սոցիալապես անապահով ընտանիքների երեխաներն էին հայտնվում, իսկ այն, որ մենք բազմիցս բարձրացնել ենք եւ ճիշտ ասած նոր իշխանության օրոք դրա մասին նաեւ ամենաբարձր մակարդակով հայտարարել, որ ուսումնասիրվում են, թե պաշտոնատար անձանց երեխաները որտեղ են ծառայել եւ այլն, դեռ մենք սպասում ենք, բայց դրա վերաբերյալ մեր բոլոր հարցապնդումներին եւ տեղեկատվության հարցումներին պատասխանում են, որ չենք վարում նման տեղեկատվություն։ Այդ դեպքում դա ամրապնդում է, որ կա խտրական մոտեցումը, որովհետեւ եթե դու չունես, դա պետության պարտավորությունն է, հերքի ընդհանրապես խտրական վերաբերմունքի դրսևորումը։ Չեմ խոսում կանանց եւ տղամարդկանց միջև այդ տարբերությունները, այսինքն այս սերային պատկանելության կամ ողության խնդիրը ոչ միայն որ սերական փոքրամասնությունների, այլ նաեւ կանանց նկատմամբ դիրքորոշում կա, եւ զարմանալիորեն սերային պատկանելության կամ կողմնորոշման մի խմբի այդ նկատմամբ LGBT համայնքի նկատմամբ խտրական վերաբերմունքի կրողներին հազիվ նաեւ կանայք, որոնք իրենք նույնպես խտրականության ուրեմն զոհեր կարող են հանդիսանալ։ Ըստ եկամուտի, եթե դուք նայեք, դա իհարկե ոչ միայն Հայաստանում, բայց շատ երկրներում, որ կանանց աշխատանքվարձը կամ եկամուտները ըստ զուտ իրենց սերային պատկանելությամբ ավելի ցած է, քան տղամարդկանց։ Նույնանման աշխատանքի համար այլ դեպքում։ Ունենք ըստ զարմանալիորեն բնակավայրի, ասենք թե գյուղական բնակավայրից է եկել կամ ասենք քաղաքային բնակավայրում, եթե դուք տեսնեք խոսակցության մակարդակում կա ցավոք սրտի այդ դրսևորումները, հա, ես չեմ ուզում նույնիսկ այդ տերմինները օգտագործեմ, ըստ էթնիկ պատկանելության, երկու օր առաջ կարդացի այդ եզդի ազգությամբ, հա, մարդկանց հայտարարությունը, որ իրենց նկատմամբ խտրական վերաբերմունք կա կամ իրենց իրավունքների հետ կապված խնդիրներ ունեն, եւ հատկապես պետական ծառայության անցնելու հետ կապված, չնայած ունեն ասումա բազմաթիվ բարձրագույն կրթությամբ, չնայած այս մյուս հասնաթիվը ինչի պետքա ազգային փոքրամասնությունների ներկայացուցիչների շրջանում կրթության որակը կամ մակարդակը տարբերվի, հա, ընդհանուր վիճակագրական տվյալ, ասենք թե մնացած ազգային մեծամասնության, ասենք թե ազգությամբ հայերի, հայ քաղաքացիների շրջանում, եթե վերցնես բարձրագույն ու միջնակարգ կրթության, աշխատանքի բաժանման հետ կապված զարմանալիորեն աշխատանքը այնպես է բաժանված, որ ենթադրենք, եթե տեսնում ես ազգային փոքրամասնության ներկայացուցիչների աշխատանքային նկարագրությունը, նույնպես ավելի շատ ուղղված է, հա, կասես դրանք մասնագիտացված են միայն որոշակի աշխատանքներ կատարելու։ Ազգային ինչ որ գիտեմ տրադիցիաների խնդիրը չի նաև։ Չէ, սա այլ խնդիր է, որ պետությունը պետք է ունենա հստակ մոտեցում, հա, եւ այդ ցանկացած տիպի խտրականություն պետք է բացառի, բայց արդյոք դա ինչ որ գիտեմ սպეციფიկ։ Ես կարծում եմ, որ դա շատ վատ ժառանգության հետևանք է։ Շատ պետություններ կարողացել են իրենց պատմությունից եւ երկար ժամանակվա անընդհատ պատմությունից դասեր քաղել։
ըստ կրոնական պատկանելության կրոնական պատերազմ են եղել վերջին հաշվով բողոքականություն, կաթոլիցիզմ, հա, բայց այս խնդիրը, եթե նայում ենք այդ բոլոր ըստ էթնիկ պատկանելության, հա, ֆրանս-պրուսական պատերազմները բողոքականության եւ կաթոլիկների միջև պատերազմ եւ նույն Անգլիայում եվրոպական շատ երկրներում, այնպես չի, որ ասենք, թե մարդիկ զերծ են եղել խտրական վերաբերմունքի, հա, դրսևորումներից, եւ դրանց ծանր հետևանքների հետ չեն առնչվել, բայց պարզապես նրանք դասեր են քաղել, որ իրապես որևէ հատկանշով խտրական վերաբերմունքը մարդկանց միջև բերում է արյունահեղության, ի վերջո։ Սա ունեցել է նաև քաղաքական նշանակություն, որովհետև մի որոշակի հատկանիշով խումբ ունեցել է, ենթադրենք, իշխանություն, քաղաքական իշխանություն։ Մեկ այլ հատկանիշով մարդիկ, որոնք փորձել են իշխանության ներկայացնելու հայտ ներկայացնեն, ապա նրանք թիրախավորվել են ըստ իրենց այդ հատկանիշի և հետապնդվել են։ Բայց այս մտածելակերպը տարածվել է նաև տարբեր խմբերի նկատմամբ, և միջև հիմա էլ ունենք, նույն եկեք ուրեմն տեսնենք, որ LGBT համայնքի նկատմամբ խտրական վերաբերմունքը տարբեր ուրեմն երկրներում միջև վերջ հաղթահարված չեն, բայց երկրներ կան, որոնք ասենք թե այսպես կոչված խտրականության սաստկման աստիճան կա, հա, ասենք թե դաժանության կամ անմարդկանության դրսևորում, և սովորաբար դա հատուկ են պետություն, այսինքն այսպես ասեմ, ինչքան պետությունը հետամուտ է և իշխանությունը հետամուտ են մարդու իրավունքների պաշտպանությանը, այնքան այդ խտրականության դրսևորման ծավալները և տարածքները ավելի քիչ են։ Այնքան սա ուղղակի և զարմանալի է, այնտեղ որտեղ որ խտրականության, այսինքն հակախտրական մոտեցումը գերակայում, այնտեղ պետությունները ավելի հասարակությունը ավելի զարգացած են, սա էլ է օրինաչափություն։ Այսինքն մենք տեսնում ենք, որ կան հասարակություններ, պետություններ, որոնք նույնիսկ կարծեմ դասեր են քաղել իրենց իսկ պատմությունից։ Իհարկե մենք, որ նշեցի ծանր ժառանգություն, ես նկատի ունեմ այն տարածաշրջանը, որտեղ մենք երկար տարիներ բնակվել ենք և չենք ունեցել պետականություն, իսկ այն պետականությունները, որոնց շրջանում ապրել ենք, իրենք իրենց էությամբ եղել են խտրական այդ մոտեցումների, հա, հիման վրա, նույն ռուսական կայսրությունը կամ խորհրդային միությունը, օսմանյան կայսրությունը, որը վառ օրինակը ցեղասպանության դրսևորումների, զարմանալիորեն եղել է, ասենք թե նույն պարսկական կայսրությունը Իրանը, բայց զարմանալիորեն Իրանը նաև ազգային փոքրամասնությունների, կրոնական փոքրամասնություններին տվել է տեղ իր պարլամենտում, հա, ասենք թե ոնց որ թե ինքը առանձնացվել է ինչ-որ մոտեցումներ, ավելի համեմատաբար ավելի տվել է տեղ, հա, որովհետև մնացած կայսրություններում նշված նրանք ասիմիլացման քաղաքականությունը կամ մերժողական քաղաքականությունը մոտեցի, և իդեպ այդպես էլ ոչնչացան։ Որոշ խտրական մտածելակերպը, գործելակերպը հանգեցնում է պետությունների վերացմանը, եթե չասենք, որ նրանք, եթե չեն ներվերացել, ապա բավական լուրջ արհավիրքներին։ Այսինքն մենք խտրականություն ասածը, խտրականություն ասված երևույթի բովանդակությունը ընտրողական մոտեցումն է մարդկանց ըստ որևէ հատկանիշի, և երբ որ մի մասը մտածում է, որ այո, այս խմբի նկատմամբ խտրական վերաբերմունքը չի կարելի, բայց այլ մեկի նկատմամբ կարելի, մոռանում մի բան, որ դա ընտրողական այդ մոտեցումը ինքը հենց լեգալացնում է կամ հիմնավորում է ընդհանրապես խտրականության վերաբերմունքը, որը հակում ունի տարածվելու նաև այլ խմբերի հետ ըստ քաղաքական նպատակահարմարության։ Եվ իհարկե մենք ընդամենը 30 տարվա պետություն ենք, և երբ որ առաջի անգամ ինքը քեզ առաջ պատասխանատվություն կրելու ինքնակազմակերպման միջոցով քո հասարակության հասարակական հարաբերությունները, իշխանություն, անձ հարաբերությունների ձևավորման պրակտիկա է ձեռքբերում, և այդ առումով իհարկե ունենք բավական, նույնիսկ կարծեմ, վատ ժառանգություն, քանի որ չենք ունեցել նախորդած ուրեմն զարգացման ինքնուրույն, հա, զարգացման հնարավորությունը, բայց ունենք նաև դրական այն պահը, որ եթե
նույն Եվրոպայի երկրները կամ աշխարհի, ասենք թե այդ ժողովրդավարական իրավական պետությունները, Նորվեգիան, Շվեդիան, Ֆինլանդիան, Միացյալ Նահանգների, Կանադան, իրենց պատմության ընթացքում չեն ունեցել Եվրոպայի խորհուրդ, չեն ունեցել Եվրոպայի Եվրոպական միություն, ասենք չեն ունեցել այն, այսպես կոչված, վերպետական միավորումները կամ ինչ-որ ստանդարտները, որի հիման վրա կարողանային ուղղել կամ այդ չափանիշների հիման վրա դիրքավորվել, նկատում եմ փոփոխությանը, բայց մենք արդեն ունենք այդպիսի մի փորձ, որը չգիտես ինչի մերժում են, կամ մեր ժողականեն մոտենում, կամ ելնում են այն մտքով են մոտենում, կամ այն, որ դե որը մեզ ձեռք է տալիս, նա ընդունենք, որը ձեռք չի տալիս, չընդունենք, եւ զարմանալիորեն հենց ձեռք չի տալիս ասացի մեջ, այդ հակախտրական մշակույթը չի ձեռք տալիս, այդ դեպքում տակը ի՞նչ ա մնում, ես չգիտեմ, ասենք թե ի՞նչն ա ձեռք տալիս, միայն չէ, հակախտրականությամբ կոնկրետ օբյեկտներ, հա, կամ սուբյեկտներ չեն, կամ ոլորտներ դուրս են մնում, մնացածին կարծես թե փորձում են հարմարեցնել այս նպատակահարմարությամբ, բայց մենք եթե խորանանք կտեսնենք, տեսեք, երբ որ այսպես կոչված իբր ինչ որ մի հատ հատկանիշով մարդկանց նկատմամբ ասում են խտրականություն չկա, բայց իրապես, երբ որ խորանում ես պրոբլեմների մեջ, այնտեղ էլ կա խտրականություն, պարզապես ագրեսիան չկա այդ հատկանիշով խմբի մարդկանց նկատմամբ, որը որոշ խմբի մարդկանց նկատմամբ կա, այսինքն նույնիսկ ագրեսիան է ընտրողական մոտեցմամբ, չգիտես ըս ինչ շարժարիտներով պայմանավորված, բայց եթե էլի ես խորանում շարժարիտների մեջ, ապա տեսնում ենք, որ ժամանակ առ ժամանակ խտրական վերաբերմունքի ծայրահեղ դրսևորումները պայմանավորված են քաղաքական նպատակահարմարությամբ, միանշանակ դա կասկածից դուրս է, եւ սա գալիս է ապացուցելու կամ ցույց տալու մեր չհաղթահարված հիվանդությունը, որը բնորոշ է եղել շատ հասարակությունների, պետությունների, որոնք նույնպես խտրականությունը, խտրական վերաբերմունքը ունեցել են, կամ խտրական վերաբերմունքը ավելի ճիշտ պայմանավորված եղել քաղաքական նպատակահարմարությամբ եւ իշխանության խնդրի հարց է եղել, ես ապշում եմ այդ պարզագույն պրիմիտիվ, հա, սխեման, ոնց ինչպես է կարողանում ժամանակ առ ժամանակ այսպես ինչ որ անընդհատ վերածնվի, գործի կցվի եւ խաթարի, փորձում ես բացատրել ու հասկացնում ես, հա, շատ արագ հասկանում են, որ շատ դեպքերում մարդիկ դառնում են մանիպուլյացիաների զոհ, իրենց զգացմունքներ, իրենց կարծրատիպերը մանիպուլացվում են կոնկրետ իրավիճակում, ինչ-որ բանից ուշադրությունը շեղելու, ինչ իրանք հասկանում են, որ դա վիրավորական է, երբ քեզ օգտագործում են ինչ-որ մեկը իր նպատակին, իր շահերին կամ ուշադրությունը հասարակության չկողմ շեղելու համար, բայց այդքանով հանդերձ էլի չեն ուզում ընդունել, որ այո, իրենք այդ խնդիրը արեստացին, որ այդ խնդիրը, ասենք, որոշակի խմբի նկատմամբ վերաբերմունքը, նույն LGBT-ի նկատմամբ, օրինակ, վերաբերմունքը կարծրատիպ է եւ դա մանիպուլացում է այն պահին, երբ որ անհրաժեշտ է ուշադրությունը շեղել ինչ-որ ուղղությամբ։ Իմ համոզմամբ կա այստեղ նաեւ պարարտ նման դրսևորումի համար պարարտ հողի հանդիսանում, դրա մասին ակնարկեցիք, գիտելիքների պակասը, տեսեք, եթե տիրապետող տեսակետ էր, որ արեգակն է պտտվում երկրի շուրջը եւ փղերի վրա են կանգնած, եւ փղերի վրա են կանգնած, ապա բոլոր մնացած այդ տեսակետներ ունեցողները, դրանք պետք է կամ հրդեհվեին, կամ հրկիզվեին, կամ չգիտեմ հերետիկոսներ անվանվեին, հա, եւ այլն, եւ գիտելիքի զարգացման, ճանաչողության եւ տարածման արդյունքում, երբ որ իրապես հասկացվեց եւ ընդունվեց այդ պարզ ճշմարտությունը, բնական որ չէ, երկիրն է պտտվում արեգակի շուրջը, դադարեցին, բայց հիմա էլ կան մարդիկ, ընդհանրենք սահմանափակ թվող մարդիկ, որոնք գտնում են, որ չէ, երկիրը սկավառակ է, եւ բայց նրանց ոչ են հրդեհում, նրանք էլ որոշել են այդպիսի պատկերացումներ ունենալ, կամ ժամանակի ընթացքում, երբ որ տեսեք, հիվանդություններ կար, չէ, բորոտ, այդ որոնց ուղարկում էին, ուղղակի մեկուսացնում էին, որովհետև չգիտեին դրանից պաշտպանվելու ձևը, եւ այդ անմարդկային վերաբերմունքը, որը նրանց պետք է մեկուսացնել, անմարդաբնակ կղզիներ, թե իրենց, հա,
ժամանակ ինչքան որ կապրեն, հա, դա չիմացությունից էր գալիս։ Եվ իմ կարծիքով այստեղ դրանով է պայմանված, որ իշխանության լուսավորչականությունը կարևոր նշանակություն ունի, այսինքն դու հանձնարում ես, որ քո հասարակությունը գրագետ լինի, կրթված լինի, որտեվ կրթությունը հիմնականում որոշիչն է, որտեվ մարդ կրթությամբ է պայմանավորված։ Կապ չունի, թե ինչ մակարդակի տեխնիկական տեսակից զարգացված քաղաքակրթություն է, հասարակություն է, դա քարե դար կլինի կամ չգիտեմ համայնքային տոհմային, թե ամենաբարձր ինֆորմացիոն տեխնոլոգիաներով եւ այլն եւ այլն, բայց այնուամենայնիվ շատ կարևոր է կրթվածությունը, այսինքն ճանաչողությունը, եւ զարմանալիորեն իմ համոզմամբ գալիս է բացի այդ, ուրեմն որ նշեցին, քաղաքական նպատակահարմարությամբ խտրականության դրսևորումը որպես գործիք իշխանությունը պահելու, դա ունենում է արդյունքներ կարճաժամկետ, երբ որ կիրառվում է կամ ելնելով մարդկանց չիմացությունից, հա, գրագիտության պակասից, հա։ Այն մեր բոլոր հյուրերը, ովքեր որ իրավապաշտպանության հետ կապ ունեն, նշում են բոլոր թիրախները բացի իրավապաշտպաններից։ Թերևս դե մենք խոսում ենք ճիշտ ասած այնձևի խնդիրների մասին, որոնք սովորաբար իրավապաշտպանները կամ մարդու իրավունքների նկատմամբ ոտնձգությունների մասին բարձրաձայնողներն են, հա, որտեվ ես որ ասում եմ, թե թիրախավորում են, դե հիմա ինչ ասես։ Չէ, ուղղակի շատ համեմատ եմ, որտեղ իրավապաշտպան իրականում բավականին լուրջ ճնշումների ենթարկվեցին եւ ենթարկվում են, հիմա ենթարկվում, այսպիսի շատ տակիր վերաբերմունք կա, երբ դու պաշտպանում ես մի խոցելի խմբին եւ հասարակության համար այդ խոցելի խումբը ընդունելի է, քեզ ընդունում են, երբ դու բարձրաձայնում ես նույն խտրական վերաբերմունքը մեկ այլ խմբի նկատմամբ, քեզ պատրաստ են ուղղակի մեղմասել, հա, կարծես թե իրենք են թույլ տալիս, թե դու որ իրավունքների պաշտպան, որ խմբի ներկայացնի իրավունքների պաշտպանության զբաղվես, որ տարօրինակ է, հա, այսինքն այդ ընտրողական մոտեցումը, հա, փորձում են ենթադրենք այդ ընտրողական մոտեցման կաղապարների մեջ տեղավորել մարդկանց, հա, նաև իրավապաշտպան։ Բնականաբար մենք շատ լավ գիտակցում ենք, որ կան ցանկացած հասարակության մեջ կան ոչ պոպուլյար թեմաներ։ Ես օրինակի համար բերեմ, որպեսզի հասկանալ, որպեսզի պարզ լինի, հակահետևակային ականների դեմ պայքար մի ամբողջ միջազգային կամպանիա կա, հա, եւ դրա ուրեմն նախաձեռնողներից մեկը, կներեք, որ անուն ազգանունը չեմ հիշում հիմա, կին, որը արժանացավ հետո Նոբելյան մրցանակի խաղաղության, ուրեմն դափնեկերի, ամերիկացի քաղաքացի, որը նաև հետապնդվեց իր հայացների համար, իր դեպ ասեմ։ Այնպես չի, որ ասենք, որովհետև կա այդտեղ ինչ-որ բնույթի հարցերի մասին է խոսքը, հա։ Մենք գիտենք, ասենք, թե ըստ ռասայական պատկանելության, հա, այդ խտրականության դրսևորումները միջև վերջ երկրներում, որոշ երկրներում նույնիսկ չեն էլ հաղթահարվել, դրանք մնում են, ասենք, թե լեքսիկոնի, բայց եկեք այստեղ մի կարևոր էլի հարցի, որի մասին մենք խոսում ենք։ Կա իշխանության քաղաքական կամքը չխուսափելի, չխուսափել ոչ պոպուլյար թեմաներից։ Սա իմ համոզմամբ այն փորձակարն է, որը Հայաստանի Հանրապետության նոր իշխանությունները պետք է բռնեն։ Ցանկացած իշխանություն։ Գիտեք ոնց է, ես ինձ մեզ ավելի շատ այս պահին հետարկշում է այն խնդիրները, որ մենք ունենք, որովհետև սա վերջնահաշվով մենք շատ լավ գիտակցում ենք, որ եթե թույլ տանք մեզ անտեսել խտրականության դրսևորումների նկատմամբ լոյալ մոտեցում, ապա դառնում մենք բավական լուրջ հետընթաց կարող ենք արձանագրել եւ մտահոգություններ կարձանագրենք ոչ հետեւական վարքագծի եւ մոտեցման մասին։ Եվ սա կապ չունի, թե այսինքն խոսքերը ժողովրդավարական եւ իրավական պետության, դրանք փորձության են ենթարկվում ճշտ մարդության կամ բովանդակային տեսակետից, հենց այդ խտրականության դրսևորումների նկատմամբ, արձագանքմամբ կամ դիսկորոշմամբ, արկայությամբ կամ բացակայությամբ, հա։ Եվ այստեղ մենք իհարկե մենք եւ ճիշտ տեղին արձանագրեցինք այդ հարցը, որ փորձությունը չբռնեց եւ որևէ կրկնվեմ, քաղաքական նպատակահարմարություն չի կարող արդարացված լինի
Երբ որ դա կատարվում է, ասենք թե մարդու իրավունքների նկատմամբ խտրական վերաբերմունքի, հա, վերաբերյալ լռությամբ կամ անտարբերությամբ, շուրնոխի դեպքը ուղղակի դա կատաստրոֆա է, տեսենք, ճիշտ է, քրեական գործ հարուցվեց, եւ այլն, դեպի ասում եմ, որոշ երկրներում ընդհանրապես քրեական գործը չեն հարուցում։ Ընդհանրապես դրա մասին խոսելը, այն ինչ որ մենք տեսնում ենք Չեչնիայում, թե ինչ է կատարվում, ասենք թե LGBT համայնքի ներկայացուների նկատմամբ, ուղղակի վհուկների ոչ չասեմ, այլ լայնածավալ հետապնդումներ, ոչնչացումներ, սպանություններ, ուղղակի խայտառակ, հա, եւ ուրեմն պատկեր է։ Եվ դա բնորոշ է հենց ավտորիտարին սմին։ Երեկ ես ինչ որ մի տեղ նայեցի այդ տեսանյութ հետարքիր էր, ուրեմն նույնիսկ Ռուսաստանում, հա, հեղափոխությունից հետո սկզբի ժամանակաշրջանում լիբերալ այդ բաներ էին տալիս, Ստալինի իշխանության գալուց շատ կարճ ժամանակ անց ընդհանրապես այդ հոդվածը մցեցին հոմոսեքսուալիզմի որ քրեոնի հետապնդում, այսինքն իշխանության տոտալիտար, հա, այդ բնույթին գործիքներից մեկն է հանդիսանում մարդկանց ընդհանրապես նույնիսկ անձնական կյանքի վրա, այդ տոտալ վերահսկողության ուրեմն ֆենոմենը, նույնը քրեոնական ազատությունների հետ կապված, նույնը էթնիկ, ուրեմն հատ, ուրեմն մարդը ինքը ծնվում է ոչ չիրեմ, ոչ ըս կրոնի, ոչ ըս սեռի, ոչ ըս էթնոսի, հա, կախորոշված չէ, որտեղ ոչ մեկը չգիտի, չէ՞ վերջնաշով, ու հետո է իր գիտակցական կյանքի ընթացքում դենելու միջավայրի որոշակի ուրեմն առանձնահատկություններ, զեվերում այդ հատկանիշները, որտեղ հիմա եթե ասենք թե ինչ որ մեկը ծնվում է, ասենք թե եւ մանկատանն է, ասենք մեծանում Ռուսաստանի դաշտությունում կամ Ֆրանսիայում կամ, բնականաբար ինքը տեղը մեծանալ որպես այդպեսին, հա, ազգային պատկանության դովը ո՞վ ասելու են դա, ինքը մարդը կներեք գտել են ու մեծացում են, ինքը բնականաբար պետք է այդ դեզով խոսա եւ այդ կրոնական մշակութային այդ հատկությունները ձերբերի, որտեղ մեծ, բայց երբ որ հետո դա բնակ ձերք է բերում, այսինքն հասկանում եք, որ հիմքում գածա մարդը եւ մարդու նկատմամբ ես ձերբերովի որոշ է հատկանիշների կամ բնության իցնե տրված որոշ է հատկանիշների դու տարբերակում ունես, ինքն անբնական է, ես սա մասն է խոսքը, որ խտրականությունը ինքը իր բովանդակությամբ իրապես անբնական է, հակամարտկային է իր ողջ էությամբ, եւ չեմ հասկանում թե ասեմ թե այս պարզակուն ճշմարտությունները ամեն անգամ ապացուցելու համար արդյոք պետք է վերստին կրկնել այն նույն փորձը, դառը փորձը, որ շատ մարդիկ, շատ հասարակություններ անցել են, հա, այս չսովորելու, հաշվի չառնելու այդ համառությունը ուղղակի զարմացնում է, եւ վերջիվերջո էլի գալիս ենք տեսնում ենք, որ դա պայմանավորված է ցավոք սրտի քաղաքական նպատակահարմարությամբ, ցավոք սրտի։ Շատ շնորհակալ եմ զրույցի համար, ոնց հասկանում եմ, բավական մեծ աշխատանք ունենք անելու բոլորս, եւ ամենակարևորը տեղեկատվությունը, մարդկանց տեղեկացնել, մարդկանց գիտակցությունը բարձրացնել ու փորձել բացատրել, որ իրականում խտրականությունը բացառիկ բացասական երևույթ է։ Այո, եւ ամենից կարևորը ոչ մի անգամ անտարբեր չմնալ ընդհանրապես այդ դրսևորումների նկատմամբ, որովհետեւ երբ որ մի անգամ անտարբեր ես լինում, ապա դա լեգալացնում ես եւ տարածքները, հա, հանձնում ես, որովհետեւ այստեղ պետքա բավական անկախ իր հետևանքներից պետք է խոսք գնահատականը եւ տրվի խտրականության ցանկացած դրսևորման փաստ, պետք է համարել մարդ, ոչ թե պետք է հանդիսանում է մարդու արժանապատվության ամենազազրելի, ամենանվաստացուցիչ դրսևորում, եւ չի կարելի ընդհանրապես դրանց հետ հաշվել եւ կամ աչքաթողանել կամ անտարբեր մնալ։ Իհարկե, չի, դա անհնար է դա։ Շատ շնորհակալ եմ։